Միացյալ Նահանգները թանկ կվճարի Իրանի միջուկային գործարքի ձախողման համար։ Իրանի ազգային անվտանգության բարձրագույն խորհրդի քարտուղար Ալի Շահմանին նշել է, որ Իրանի ակտիվ դիմադրության ռազմավարությունն արդեն հաղթանակ է տարել Վաշինգտոնի առավելագույն ճնշման քաղաքականության դեմ։ Ըստ նրա, եթե Վիեննայում բանակցությունները չավարտվեն դրական ելքով, ապա Միացյալ Նահանգները ներկայիս վարչակազմի հետ միասին շուտով կգիտակցի իր պարտությունն ու բաց թողած հնարավորությունները։ Վրաստանի վարչապետ Իրակլի Ղարիբաշվիլին ստորագրել է Եվրամիությանը Թբիլիսիի անդամակցության դիմումը։ Նա նշել է, որ դիմումը ևս մեկ կարևոր քայլ է Վրաստանի եվրոպական ինտեգրման ճանապարհին։ Ղարիբաշվիլի խոսքով վրացի ժողովուրդը միշտ ունեցել է եվրոպական կողմնորոշում և եվրոպական ապագա, գործողությունների այլընտրանքային ծրագիր, որոշված վրացի ժողովրդի կողմից վրացական ցանկացած կառավարության համար։ Մոլդովան ևս Եվրամիությանն անդամակցելու հայտ է ներկայացնելու։ Երկրի նախագահ Մայա Սանդուն ստորագրել է Եվրամիությանը Մոլդովայի միանալու դիմումը։ Նա նշել է, որ առաջիկա օրերին պատրաստվում են հարց ներկայացնել Բրյուսել։ Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը պաշտոնապես հաստատել է այս տարվա ապրիլին նշանակված ընտրություններին երկրորդ անգամ առաջադրվելու իր մտադրությունը։ Մակրոնը ֆրանսիացիներին խնդրել է իրենց վստահությունը նախագահական նոր մանդատի համար։ Ասիա խաղաղ օվկիանոսյան տնտեսական գործակցության ղեկավարների հանդիպումը կկայանա նոյեմբերի 18-ից 19-ը Թայլանդի մայրաքաղաքում։ Միջոցառմանը կնախորդեն հանդիպումներ, որոնք կսկսվեն նոյեմբերի 14-ին։ Պլանավորված են նաև առևտրի և արտաքին գործերի նախարարների հանդիպումներ։ Ասիա խաղաղ օվկիանոսյան տնտեսական գործակցության կազմի մեջ են մտնում 19 երկիր և 2 տարածք։ Թայլանդը նախագահությունն ընդունել է Նոր Զելանդիայից։ Բրազիլիան և միջուկային հետազոտությունների եվրոպական կազմակերպությունը պայմանագիր են ստորագրել, որով Հարավամերիկյան Հանրապետությունը կստանա կազմակերպության ասոցացված անդամի կարգավիճակ։ Հնդկաստանի Բիհար նահանգում պայթյունների հետևանքով զոհվել է 7 մարդ, այդ թվում 6 ամսական երեխա, առնվազն 5 ծանր վիրավորվել են։ Դեպքի վայր ժամանած ոստիկանության ջոկատի տվյալներով պայթուցիկը գործի է դրվել խիտ բնակեցված տարածքում, իրավապահ կայանից ընդամենը 100 մետր հեռավորության վրա գտնվող տարածքում։ Երկհարկանի շենքը փլուզվել է։ Ըստ նախնական վարկածի, այդ վայրում ապօրինի ճայթրուկներ և հրավառելիք է արտադրվել։ Պայթյունը վնասել է հարևան տները։ Ոստիկանությունը դեպքի արդիվ հետաքննում ցույց է սկսել։ Նավթը համաշխարհային շուկայում շարունակում է թանկանալ։ Համաձայն միջազգային բորսայական սակարկությունների տվյալների WTI տեսակի նավթի 1 բարելը թանկացել է 2.15 դոլարով, կազմելով 109.98 դոլար։ Իսկ Brent տեսակի նավթի 1 բարելը թանկացել է 1.63%, կազմելով 112.26 դոլար։ Հռոմի Ֆրանցիսկոս Պապը առաքելական այց կկատարի Կոնգոյ ժողովրդական հանրապետություն հուլիսի 2-ից մինչև 5-ը և Հարավային Սուդան հուլիսի 5-ից մինչև 7-ը։ Նշենք, որ Հռոմի կաթոլիկ եկեղեցու ղեկավարը վաղուց է Հարավային Սուդան այցելելու ցանկություն հայտնել, անձամբ նպաստել է այդ երկրում հաշտությանը, սակայն մինչև այժմ ուղևորության համար պայմաններ չեն եղել։